Դոկտոր, իսկ եթե արդեն հասել է վիրահատության, վիրահատությունից հետո կարող է կրկնվել Այո, այո, դեպքեր լինում են, երբ որ նույն աճառային սկավառակի վրա կատարում են 3 անգամ վիրահատություն տարբեր ժամանակաշրջան եւ 3 անգամ կրկնվում է, եւ ամեն կրկնվելուց լինում են դեպքեր շատ ավելի բարդ է լինում։ Իսկ գերքաշը, մեծ որովայնը կարող է նպաստել առաջացման։ Իհարկե, նայեք, այնպիսի հստակ ինչ որ չկա ձև կամ բան, որպեսզի ասենք հենց սա առաջացնում է ճողվածք։ Մի քանի ֆակտորներն են առաջացնում։ Իհարկե, մեծ որովայնը կարող է առաջացնել, դա հավասարազոր է նրան, ինչպես մի հատ մեքենայի մարտկոց մենք գրկած քայլենք, այսինքն նույն ծանրաբեռնվածությունն է ողնաշարի վրա։ Այսինքն նա ինչը որ կարա ազդեցություն ունենա ճողվածքի վրա, նախ առաջինը գենետիկան է։ Շատ կարևոր է գենետիկան, շարժումները, այսինքն կյանքը պետք է լինի շարժում, բայց առանց ծանրաբեռնվածությունների, ճիշտ դիրքերը, ոչ թեք դիրքերը։ Իհարկե սնունդը, օդը, ջուրը, ամեն ինչ կապ ունի, բայց ամեն ինչ նաև գալիս է գենետիկայից, շատ կարևոր է դա։